Ավելի լավ աշխատել եմ։ 12-6 հիմա կկնապատ։ Okay, watch you. Ինչ են տվել դու։ Դա մի 6, դա ինչ խփեց մեր դի։ Alo, մենք դուդել ինչ ես ասում։ Չեմ լե։ Գիտեմ ընդրան եմ տվել։ Արջան։ Հալա լա հովը։ Դերում է, չէ՞ եկա աչքով։ Օ։ Գիշերը լեսը արա դու այլ կարում էր։ А вот он на напряжённом поединке со счётом 12-6 победу держал Артур Кираджан. Абрес. Армения. Выходу на ринг приглашается седьмая пара боксеров весовой категории.